Մատենադարանում հիշողության կերպարանքները ձեռագիր եւ տպագիր ժառանգության պահպանման եւ վերականգնման նորագույն տեխնոլոգիաները խորագրով 15-րդ հոբելյանական սեմինարն է։ Այն համաֆինանսավորում է Արարատ բանկը, Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, Հայաստանում Եվրամիության պատվիրակությունը։ Արդեն 3 տարի է բանկը նյութական աջակցություն է ցուցաբերում հիշողության կերպարանքները ամենամյա գիտագործնական սեմինարին, որը գրավոր ժառանգության պահպանման եւ վերականգնման կարևոր հարթակ է։ Միջազգային սեմինարի շրջանակում աշխարհի տարբեր թանգարանների, գրադարանների, արխիվային հաստատությունների եւ կենտրոնների լավագույն մասնագետները դասախոսություններ ու քննարկումներ են ունենում, ինչպես նաեւ փորձի փոխանակում, վարպետության դասերի կազմակերպում, Մատենադարանի եւ Հայաստանի այլ հաստատությունների մասնագետների հետ։ Յուրաքանչյուր բիզնես այսօր պարտավոր է կանգնել հասարակության կողքին, լուծելով տարատեսակ խնդիրներ, թե գիտական, թե բնապահպանական, թե կրթական, թե առողջապահական ոլորտում։ Իսկ Արարատ բանկի սոցիալական ծրագրերի պորտֆելում այսօր ավելի քան 50% ծրագրերի կազմում են կրթական ծրագրերը, ինչը մեզ համար կարևոր է եւ կարևոր ցուցիչ է նաեւ առ այն, որ Արարատ բանկը շատ կարևորում է գիտական եւ կրթական ոլորտը, որը իհարկե մեր երկրի ապագայի համար մեծ դերակատարում պետք է եւ կարող է ունենալ։ Այս տարվա սեմինարի նիստերին հատուկ ուշադրություն կդարձվի կոնֆլիկտային եւ հետկոնֆլիկտային երկրների, այդ թվում Մերձավոր Արևելքի գրավոր ժառանգության պահպանության հաստատությունների առաքելությանը, մշակութային ժառանգության պահպանության եւ փոխանցման գործում։ Ինձ համար շատ թանկ է, որ այդպեսին դառնում է մասնավոր հատվածը, որ մենք ունենք գաղափարակիցներ, մենք ունենք մեր արժեքները կիսող կառույցներ եւ ինչպես Արարատ բանկի տնօրենը նշեց, երբ մենք հավաքվում ենք, մենք ոչ թե խոսում ենք հերթական ծրագրի մասին, այլ հաստատում ենք այն փաստը, որ Արարատ բանկը Մատենադարանի կայուն գործընկերն է։ Սեմինարի շրջանակում բացվեց Մատենադարանի արաբատար ձեռագրերի ուսումնասիրման եւ վերականգնման լաբորատորիան։ Այս ձեռագիրը 16-րդ տարի բժշկական ձեռագիր է։ Արարատ բանկն առաջին ֆինանսական հաստատությունն էր, որը սկսեց համագործակցել Մատենադարանի հետ։ 2 տարի առաջ Արարատ բանկի աջակցությամբ ստեղծվել եւ վերազինվել է Մատենադարանի կենսաքիմիական հետազոտությունների լաբորատորիան, ինչը որակական նոր մակարդակի է բարձրացրել Մատենադարանի ձեռագրերի վերականգնման կարողությունները։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։